Հասկանալով, նա ուզում է, որ նոր տարվա գիշերը նոր կաթողիկոսը հմեկով ելույթ ունենա։ Իմ մոտ տենց տպավորությունը, որովհետև եթե նոր տարին անցավ, մենք ընդունեցինք վեհափառի խոսքը, ճիշտ է, հմեկով նա հերթական անգամ ելույթ չի ունենա, բայց դրանից հետո սկսում են բաները մինչև ապրիլի 24, մենք էլ պրոբլեմ ենք ունենալու ապրիլի 24-ի հետ, որովհետև վերանորոգումը որ սկսել են, նրանք միանշանակ չեն ավարտելու, նրանք փակելու են մուտքը, եւ մենք հնարավորություն չենք ունենալու առաջի անգամ Ծիծեռնակաբերդի կառուցման օրվանից, այսինքն 61 թվին էր, 60 ես ինչ որ թվականին Ծիծեռնակաբերդը կառուցել, առաջին անգամ Ծիծեռնակաբերդը ապրիլի 24-ին լինելու է միայնակ, հնդիկ բանվորներով շրջապատված։ Ու սա էլ է պլան։ Նրանք չեն կարող ասեն, որ մենք ապրիլի 24-ը մերժում ենք եւ արգելում ենք։